Հյուսիս թե արևմուտ կարծի պատասխան, այս պահին փորձել ենք ստանալ սոցիոլոգ Ռուբեն Սարգսյանից։ Պարոն Սարգսյան, բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Մենք գիտենք, որ այս տարվա օգոստոսին, հա, դուք հարցումներ եք իրականացրել Երևանում և Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերում, Երևանում Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Վանաձորի գրասենյակի կողմից հասարակական հետազոտությունների առաջատար խումբը, որի ղեկավարը դուք եք, հարցումներ եք իրականացրել և փորձել եք ստանալ հարցի պատասխանը։ Ինչ արդյունքներ ունենք այսօր։ 2016 նույն հետազոտությունը ինքը 14 թվականից են կարող 14, 15, 16 եթե դիտարկենք դինամիկայով, այսինքն փոփոխությունների համար, մենք դրա համար ենք անում մի քանի տարի առընթաց։ Առաջին տարին 2014-ին Եվրոմիությանը կոմունակիստ նետիվը, այսինքն նախապատվություն տվողն է 25% են եւ ԵՏՄ-ին 38% է։ 15 թվականին 24 եւ Եվրոմիության կոմունակիստները նախապատվություն տվողն է եւ ԵՏՄ-ին նույն թվականին արդեն 36 էր։ Եվ այս տարի փոփոխություն կտրուկ եղա, որը մեր համար էլ անսպասելի է, հետազոտության արդյունքները ցույց տվեցին, որ բնակչության 41%-ը կոմունակից է Եվրոմիությանը եւ ԵՏՄ-ին 25%, այսինքն տեղի ունեցավ նվազում մի դեպքում, մյուս դեպքում բարձրացում ցանկությունների։ Ինչը մեր համար այդպես կտրուկ փոփոխություն անսպասելի էր։ Չմոռանանք նշել, որ մենք խոսում ենք ամենաթարմ տվյալների մասին, ընդամենը վերջերս է ավարտվել հետազոտությունը։ Հարցումները բնակիչների շրջանակում ավարտվել ամսի 22-ին տվյալ օգոստոս անցյալ։ Եվ հաշված օրեր առաջ այն ավարտվել։ Եթե խոսենք տարիքի մասին, ավելի շատ որ տարիքի մարդիկ են նախընտրում, որ ուղությունը, որ տարիքը, որ ուղությունը։ Եթե տարիքային դինամիկա փորձենք հասկանալ, արդյունքները նեմա պատկեր հետևը նախկինում կար հստակ մի տենդենց, որ հիմնականում Եվրոմիությանը ու կտրուկ տարբերություն կար, Եվրոմիության նախապատվություն տվողն է, դա 18-ից 25 տարեկան մարդիկ են։ Այս տարի այդ տարբերությունը տենդենսը փոքրացել, այսինքն բոլոր դեպքում, բոլոր տարիքային խմբերում գրեթե մեծ է, շատ չնչին է տարբերում 18-ից 25 տարեկանից ավելի շատ, 2%-ի տարբերությամբ, մի քիչ նվազ է 61-ից եւ ավելին։ Նախկինում բակայինին հստակ sense երանկյուն էր իշնում, նա փոփոխվել, հավասարաչափ բոլորի մոտ բարձրացել է։ Ընդգրկված է բոլոր դեպքերում մնում է 18-ից 25 տարեկանների մոտ։ Ըստ ձեզ, ինչու ենք մենք ընտրել այդ ուղղությունը, ինչը ստիպեց մեզ որոշումներ փոխել։ Խոսքը Եվրոմիության նախապատվությունը։ Այո, այսինքն ստացվում է, որ մենք նախկինում քայլ էինք անում դեպի ԵՏՄ, դեպի Ռուսաստան, հիմա արդեն մեզ ավելի գրավում, ավելի ցկում է Եվրոմիությունը, ինչու։ Գիտեք, բավականին բարդ հարց է, տվյալ հետազոտությունը մենք փորձել ենք կապը գտնել տվյալ երկրի քաղաքականությունից, ելնելով այսինքն բնակության շրջանակում նաև նմանատիպ հարցեր ենք տվել, ոնց ձեզ ոնց է տվել պետությունը վերաբերում Հայաստանի Հանրապետության, այսինքն ինչպիսի քաղաքականություն է վարում, բարեկամական, թշնամական եւ չեզոք։ Մենք մտածում ենք հետեւալը, եթե X պետությունը, որը բլոկի կոմունակից ավելի շատ են դրական, համապատասխան տվյալ բլոկի կոմունակին, բայց այս անգամ հետազոտությունը ցույց տվեց այդպես չի։ Այսինքն պատկերացեք sense, եթե օրինակ Ռուսաստանի Դաշնության ամենաբարձր ցուցանիշներից մեկը առաջինը Ֆրանսիան են որպես բարեկամ ճանաչ, հետո գնում է Ռուսաստանի Դաշնությունը, հետո նվազելով իջնում է։ Այն եթե համեմատում ենք նախորդ տարիների հետ, Ռուսաստանը հարցը չենք ցավոցը 16 թվականի արդյունքը ինքը։ Այսինքն ստեղծ քաղաքականության վարող քաղաքականությունը կապ այդքան էլ չունի ԵՏՄ-ի թե Եվրոմիության կոմունակիստների։ Այսինքն ամեն դեպքում Ռուսաստանը մնում է մեզ բարեկամ, բայց մենք ցանկանում ենք քայլ կատարել դեպի Եվրամիություն։ Այդ դա ցույց է տալիս հետազոտությունը։ Պատճառը բազմաթիվ կարող լինել, հետազոտության շրջանակում իհարկե չեն գալի իհարկե ցածրտեմ ցույց չտվեց պատճառների մի քանի հիմքերը, որոնք են։ Ուզում հիպոթեզի տեսանկյունով նայենք, դա կարող է ակնկալիքների իրականացումն լինի, դա նաև ապրիլյան պատերազմի զարգացումների ազդեցություն թողած լինի։ Այ խոսենք հենց ապրիլյան պատերազմի մասին, հա, մենք հիշում ենք ապրիլյան պատերազմի հենց առաջին իսկ օրերին, մենք մեր նկարնախում այդ ժամանակ գտնվում էր Արցախում, երբ հնչեց Ռոգոզինի հայտարարությունը, հա, Ռուսաստանի զենք վաճառել, զենք մատակարել Ադրբեջանին, դա արդեն իսկ սկանդալ էր, թե կարելի ասել անգամ քաղաքական, որովհետև ստացվում է, որ մեր բարեկամ պետությունը ամեն դեպքում շարունակում է դաշնակցել մեր հակառակորդի, մեր թշնամու հետ, եւ մենք տեսնում ենք, որ այդ քաղաքականությունը շարունակական բնույթ է կրում վերջերս նախագահ Պուտինը հանդիպեց Ալիևի հետ եւ կրկին խոսվեց շարունակական բարեկամական փոխհարաբերությունների մասին։ Այսինքն կարելի է ենթադրել, որ այս ամենը թողել է իր ազդեցությունը։ Հավանական է, այո, պատճառներից մի քանիսը դա հենց այդ դերակատարությունը, որ ունեցավ Ռուսաստան, բայց որպես բարեկամ պետություն ինքը երկրորդը մնաց։ Ամեն դեպքում ես այս հակասական է ստացվում, ինչ-բայց
Հասկացա, ես ձեր թույլտվությամբ մեր զրույցը մի բան ընդհատեմ, թեմայի վերաբերյալ տեսանյութը դիտենք, իրազեկ քաղաքացիներ միավորում հասարակական կազմակերպությունը պարբերաբար թեմայի վերաբերյալ տեսանյութերը պատրաստում, այս պահին առանձնացրել եմ մեկը, ԵՏՄ-ն և Հայաստանի պաշտպանությունը վերնագրով, առաջարկում եմ դիտել կարճ տեսանյութը, վերադառնալ այստեղ ու շարունակել մեր քննարկումը. Ռուսաստան համարվում է Հայաստանի գլխավոր ռազմական դաշնակից և անվտանգության երաշխավոր։ Ռուսաստանը մեր երկրին չի առաջարկում արտոնյալ գին տարբեր զինատեսակներ վաճառելիս, ինչի արդյունքում մենք ստիպված ենք լինում գնել հին և օգտագործած զենք ու զինամթերք։ Օրինակ, մեզ վաճառված S-300 PS հակաօդային համակարգերը 1982 թվականի արտադրության են և ունեն ընդամենը 90 կիլոմետրանոց շարավիղ։ Հնամաշ են նաև մեզ վաճառվող տանկերը և ռետանին։ Ռուսական թանկ առաջարկի արդյունքում երբեմն զենքը գնում ենք այլ երկրներից։ Օրինակ, Սլովակիայից ու Ռումինիայից մարտական ինքնաթիռներ, Չինաստանից հեռահար համազարգային հրետանի, Ճապոնիայից ամենագնացներ։ Այժմ ակնհայտորեն բանակի համար զենք գնելիս պաշտպանության նախարարությունը որևէ մաքսատուրք չի վճարում։ Սակայն ԵՏՄ պայմանագրի համաձայն այլ երկրներից զենք և զինամթերքներ մուծելիս պետք է միության բյուջե վճարել 18-20% մաքսատուրք։ Այսինքն 15 թվականի հունվարի 1-ից հետո պաշտպանության նախարարությունը ամերիկյան զրահաբաճկոն, սլովակիական ինքնաթիռ կամ սերբական դիպուկահար գնելիս ստիպված կլինի ԵՏՄ բյուջե փոխանցել դրա գնի առնվազն 18%-ը։ Արդյունքում մենք ստիպված ենք լինել ու գնել ռուսական զենքերը անկախ դրանց գին որակ հարաբերակցությունից։ Ինչպես հայտնի է, Ամերիկան, Կանադան, Ֆրանսիան, Մեծ Բրիտանիան, Գերմանիան, Իտալիան և զենքի համաշխարհային շուկայում բազմաթիվ այլ խաղացողներ Ադրբեջանին հրաժարվում են զենք վաճառել։ Սակայն փոխարենը Ադրբեջանին միլիարդավոր դոլարների զենք է վաճառում Ռուսաստանը, ով մեր թշնամուն ժամանակակից հարցակողական զենք վաճառող միակ երկիրն է։ Վերջին տարիներին Ռուսաստանը Ադրբեջանին վաճառել է 156 հատ տանկ, մեծ մասը լեռնային T-90S, 456 հատ հրետանային համակարգ, հետևակին կենթանի այրելու սոնձեփյոկներ և Նախիջևանից Երևան կրակող սմերչեր, 1200 հատ հակաօդային հրթիռ, 1100 հատ հակատանկային հրթիռ, 90 հատ մարտական ուղղաթիռ, 2 դիվիզիոն S-300 ֆավորիտ հակաօդային համակարգ, նորագույն սիստեմ, 200 կիլոմետր շարավղով։ Նույնիսկ ռուսական հրթիռով խոցված հայկական ուղղաթիռի ֆոնին Ռուսաստանը Ադրբեջանին մտադիր է մատակարարել Պանսիր-1S հակաօդային համակարգեր։ Անդրադառնանք Գյումրիում տեղակայված և մասամբ մեր բյուջեի հաշվին պահվող ռուսական ռազմաբազային, որի նպատակները բավականին անհստակ են։ Ակնհայտ է, որ այդ բազան որևէ դեպքում մտադիր չէ պատերազմել Ադրբեջանի հետ, քանի որ հենց Ռուսաստանն է Ադրբեջանին զինողը։ Սակայն քննարկման փոխարեն ընդամենը հարկ է նշել, որ 1994 թվականի Բուդապեշտյան համաձայնագրով Ռուսաստանը ստանձնել էր Ուկրաինայի տարածքային ամբողջականության երաշխավորի դերը։ Սակայն Ռուսաստանին դա չխանգարեց Ուկրաինայից տարածքներ խլել, իսկ Ուկրաինայում գտնվող ռուսական ռազմաբազան զենք բարձրացրեց հենց ուկրաինացիների վրա։ Թե անվտանգության երաշխիքների ռուսական խոստումներն ինչ արժեն և ինչով են ավարտվում, դատեք ինքներդ։ Արսարքսյան, շարունակում ենք քննարկումը, շարունակում ենք խոսել հյուսիս, թե արևմուտք ուղղությամբ ենք մենք քայլ կատարում։ Դուք նշեցիք, թե որտեղ ինչ տրամադրվածություն կա, ամեն դեպքում ընդգծված տարբերությունների մասին խոսենք, որտեղ է եղել կտրուկ փոփոխություն։ Կտրուկ փոփոխությունները խոսքը գնում է կողմնորոշման պահանջների։ Որ ասենք 2014 թվականին մենք ստացել ենք բոլորովին այլ պատկեր, 15-ին այլ, 16-ին ավելի է սրացել։ Սրացման հիմնական պատկերը ես նշեցի, դա այդ կողմնորոշման, բլոգերի կողմնորոշման մեջ էր ամենակտրուկ փոփոխությունը, մնացած պարագանը, այսինքն կարելի ասել, մնացել է նույնը։ Մի քանի փոփոխություն այլ հարցերի շուրջ է եղել, դա միգրացիոն, օրինակ, մտադրությունների բլոկում կա տենդենս դեպի աջ այն մարդկանց շրջանում, որոնք ցանկանում են մեկնել Հայաստանից և քայլեր են ձեռնարկում, բավական մեծ փոփոխություն, որը իր բնական կապ ունի, նաև կարելի է կապել հետազոտության արդյունքներից ցույց են տալի տրամաբանական կապը
այս կամ այլ բլոկի անդամակցության։ Որ մարզում է ավելի շատ, հա, դրա մասին խոսենք։ Մարզի կտրվածքով ցավոսրտի դեռ չենք հասցրել վերլուծել ամբողջը։ Այս ինչ որ ես հիմա ներկայացնում, դա ընդամենը 10%-ն չէ, եւ 5%-ն ամբողջ հետազոտության։ Այսինքն մենք դեռ թարմ ավելի թվերի մասին ենք խոսելու առաջիկա։ Հա, լավ։ Ավելի փոփոխություն update կնորացնենք, իսկ որ երկրին, որ բլոկին անդամակցելու վրա հետևյալ կերպ ազդում։ Բոլոր հիմնականում Եվրոմիության կոմունակիստների շրջանակում ավելի շատ է ցանկությունը Հայաստանից մեկնելու, արտագաղթելու, եւ համապատասխանաբար ԵՏՄ-ի կոմունակիստների մոտ ավելի նվազ է 10%-ը։ Այսինքն ԵՏՄ ձգտողները ցանկանում են մնալ, ապրել Հայաստանում։ Իսկ Եվրամիություն գնացողներին արդյոք հարցրել եք, որ ուղղությունն են իրենք նախընտրում, եվրոպական որ երկիրն են նախընտրում։ Տվել հարցը չենք տվել, մեր համար հետաքրքիր է զուտ մի բան, մի քանի տարվա կտրվածքով հասկանալ տենդենսը փոփոխություն։ Ցանկ տարբերակներ տվել, այո, քայլեր են ձեռնարկում, այո, մտածում են դրա մասին, ցանկանում են մեկնել հավանական ոչ եւ ոչ։ Եթե խնդրեմ 10%-ով, կասեք ինչ պատկերացնենք։ Հետևյալն է, միանշանակ այո, նույնիսկ քայլեր են ձեռնարկում 42%, խոսքը գնում է 16 թվականի հետազոտության մասին, հավանաբար այո 17%, եւ միանշանակ ոչ 33%, եւ հավանաբար ոչ 9%։ Այսինքն ստացվում է, որ մեր բնակչության գերակշիռ մասը ամեն դեպքում ցանկանում է լքել երկիրը եւ հեռանալ այստեղից, եւ հետեւաբար բնականաբար ձգտում է դեպի Եվրոպա։ Այո, հավանական է, ես չգիտեմ, տվել հետազոտության շրջանում մենք նպատակ չենք դրել, պարզել, եթե գնալ է, որ երկիրն է գնալու։ Պարոն Սարգսյան, խոսենք Գյումրիում տրամադրվածությունների մասին, հա, այնտեղ հատկապես ռուսական բարեկամական տրամադրությունը միշտ խիստ է եղել։ Մենք գիտենք, որ այնտեղ ռուսական ռազմաբազա գոյություն ունի, այնտեղ միշտ հայերը եւ ռուսները եղել են բարեկամներ, հարազատներ, բնակվել են մի քաղաքում, չգիտեմ, անգամ մեկ ընդհանուր մշակույթային ձևավորել վերջերս, միջոցառումներ էին կազմակերպում համատեղ, բայց Պերմյակովի դեպքից հետո, երբ նա սպանեց Ավետիսյանների ամբողջ ընտանիքին, Գյումրիում կտրուկ տրամադրվածություններ են փոխվել։ Մենք հիշում ենք անգամ, երբ որ այդ սպանությունից 2 ամիս հետո մի ուրիշ զինվորեր լքել Զորամասը, կապչունին այնչ պայմ, ինչու համար է լքել։ Գյումրիում խոճապ էր, ասում են, եթե ռուսը դուրս է եկել, ռուսը մեզ սպանելու է։ Այսինքն կան նման բան, այն շարունակական բնույթ է կրում, Գյումրին հրաժարվում է ռուսներից։ Նման տենդենս չկա, այսինքն մենք որ դիտարկեցինք բարեկամ եւ ոչ տեսանկյունից, Գյումրի Շիրակի մարզի տրամադրվածությունը նույնն է, ինչ բոլոր մարզերում, այսինքն տատանում եթե լինել 1-2%-ի, ինչը շատ լուրջ է, մեծ թիվ չի։ Այսինքն կարելի է ասել, որ այն ակցիաները, որ տեսնում ենք այն բողոքի ալիքը, որ մենք լսում ենք, դա ընդամենը, հա, կարճ բան է դա եղել եւ կարող մի քանի պատճառներ կարող վերել։ Պատճառներից մեկը դա ոչ թե Ռուսաստանի դեմ, այլ կոնկրետ դեպքի վերաբերյալ։ Դա շեշտադրում մի բան։ Հետո կա մի տենդենս տեսություն, որ մարդու հիշողությունը կարճ է, հասարակական հիշողությունը, տեղեկատվության հիշողությունը տևում է առնվազն 10 օր, 10 օրից հետո սկսում է նվազել։ Բնական է, դա ենթագիտակցական մակարդակի վրա իր հետքը թողնում է։ Բայց այս պարագան հետազոտության, այսինքն հարցվածների պատասխանից ելնելով, ինչի համար հիմքը, որ ես ասեմ, այդպես չի, ինքը մնացել է, գտնվում է նույն վիճակում, ինչ մնացած մարզերում։ Կային մարզեր, ցավոք սրտի ես այս թվերը չեմ բերել դեռ, ավելի քիչ են կամ Շիրակում, բայց Գյումրի դեպքում որևէ տատանում չտվեց։ Թե 14-ին, թե 15-ին, 14-ին չեն կարևոր կանոն չափեր, խոսքը գնում է միայն 16 թվականի արդյունքի մասին, խոսքը գնում է այն հարցի, թե որ բարեկամ, թե թշնամի պետություն այն չափով չէ այդ հարցով։ ԵՏՄ-ի մասով եթե նայենք, ԵՏՄ-ի ով է հարցնում 2014, 15, 16, որովհետև դուք սկսեցիք նշեցիք ձեր խոսքում, որ 3 տարի։ Ես հիմա նայում եմ թվերը, որովհետև տատանում այդպես ին դեպի, այսինքն բացասման բոլոր դեպքում տենդենսը հավասարաչափ այլ մարզերի հետ, որ հիմնականում, քանի որ ասացի 16 թվականին աճը տվեց բավական մեծ Եվրոմիության կոմունակիստների թիվը ավելի մեծացավ, համապատասխան Գյումրիում էլ այլ Շիրակում այլ մարզերի համաչափ ինքը աճել է, որ ասեմ ամենացածրն է սուտը, ավելի ցածր այլ մարզեր կա, որ դա ցածր է ունի։ Կթվեք տոկոսը։ Ամենացածրը Տավուշի մարզում է, որ ԵՏՄ կոմունակիստներն են, դա որ ԵՏՄ կոմունակիստների թիվը 16.7%-ն է գալի, որից հետո Արագածոտնի մարզն է 18.8%։ Մնացած մարզերում արդեն 35%-ի մասին է խոսք, կներեք, բարձր, երբ ամենաբարձր 35%-ը մեր մոտ գալիս է, օրինակ Լորի մարզում։ Ամենաբարձր ցուցիչը գրանցել եք Լորիի մարզում։ Եթե խոսքը գնում է ԵՏՄ կոմունակիստների մասին, ամենաբարձրը տեղը մնացած, բայց համապատասխան ավելի բարձր են բոլոր մարզերում ԵՏՄ-ի։ Ինչու է լորեցիներին ձգում ԵՏՄ-ն։ Չգիտեմ, այդ հարցը չկարողացանք պարզել։
Մեր խնդիրը ֆիքսելն էր, այսինքն կողմնորոշիչները, այլ ոչ թե խորքային բացահայտումներ անել։ Ցավոք սրտի, ինչ որ փորձում ենք բացահայտել, հիպոթեզը հապացուցեց, որ կապ չունի դրա հետ։ Ես գիտեմ, որ դուք նաև հարց եք տվել, թե ինչպես եք տեսնում Հայաստանի ապագան։ Եվ ձեր խոսքում նշել եք, որ բավականին հորատես պատկեր է ստացվել։ Դա այն հարցի պատասխանից, որ բավական մեծ տխրացրեց ամբողջ թիմին, որտեղ ստացվեց, որ մեծամասնությունը բնակության հորատես են։ Տոկոսային հարաբերությունով եթե նայենք, դա գալիս է գնալու վիճակ ավելի վատանում է տարբերակ նշողները 70%-ը։ Այսինքն բնակության բավական մեծ հարցվածն է, բնական մեծ հատվածն է, 15%-ից չի, դա 40%-ը չի։ Բայց տեսեք, երբ թվերը մենք համադրում ենք, ստացվում է, որ ամեն դեպքում ինչքան էլ բացասական է, հա, պատկերը դեպի Հայաստանի ապագան, այնուհանդերձ հուսանք ուրախալի է փաստը, որ գոնե 70%-ը չի ցանկանում արտագաղթել Հայաստանից։ Հա, այդ տեսանկյունից շատ լավ է, բայց եթե գումարենք միանշանակ ԱՅՈ եւ հավանաբար ԱՅՈ արտագաղթողների թիվը, կկազմի մոտավորապես 59%։ Իսկ օրինակ դուք հարց ունեցել եք, թե ինչի ձրկվեց Հայաստանը, եթե հրաժարվելով Եվրոասոցիացիայից։ Չեք տվել։ Այդ բան հարցը չեմ տվել։ Հարցի վերաբերյալ տեսանյութ է պատրաստել, արդեն իսկ նշեցինք, հա, իրազեկ քաղաքացիներ միավորում հասարակական կազմակերպությունը, փորձենք հարցի պատասխանը ստանալ նրանց պատրաստած տեսանյութից, ապա շարունակել քննարկումը։ Ինչի ձգվեց Հայաստանը հրաժարվելով Եվրոասոցիացիայից։ Հայաստանը տարիներ շարունակ բանակցություններ էր վարում Եվրոպայի հետ ասոցիացիան համաձայնագրի ստորագրման շուրջ։ 2013 թվականի ամռանը բանակցությունները ավարտվեցին եւ պայմանագիրը պատրաստ էր նախաստորագրման համար։ Ասոցիացիան պայմանագրի հիմնական մասը դրա առևտրին վերաբերող հատվածն էր, որը կոչվում էր խորը եւ համապարփակ ազատ առևտրի համաձայնագիր։ Դրանով նախատեսվում էր Հայաստանի ու Եվրամիության միջև բոլոր տեսակի ապրանքների ու ծառայությունների մաքսատուրքերի փոխադարձ զրոյացում եւ ընդհացակարգերի բարձեցում։ Ըստ Նիդերլանդական Էկոթիս կազմակերպության հետազոտության, Եվրամիության ասոցիացիան արդյունքում մի քանի տարի հետո Հայաստանի ՀՆԱ-ն կաճեր 2.3%-ով, իսկ պետական բյուջեի եկամուտները կավելանային 146 միլիոն դոլարով։ 15%-ով ավելանալու էին նաև Հայաստանի արտահանման ծավալները, իսկ Հայաստանն ներմուծվող եվրոպական ապրանքների մաքսատուրքից ազատումը հանգեցնելու էր սպառողական ապրանքների գնաճի 1.2%-անոց կոմպենսացիայի։ Ըստ զեկույցի, Հայաստանի ներսում շուկայական մրցակցության ուժեղացումը հանգեցնելու էր նաև աշխատավարձերի 2.7%-անոց բարձրացմանը, իսկ աշխատաշուկայում բարձր որակավորմամբ աշխատատեղերի քանակը կավելանար 7%-ով։ Ավելին, Հայաստան-Եվրամիություն մաքսատուրքերի զրոյացման ու տնտեսության վիճակի ընդհանուր բարելավման արդյունքում աղքատությունը, ինչպես ծայրահեղ, այնպես էլ ընդհանուր էական սղաճ կապներ։ Սակայն Եվրոպայի հետ ասոցացվելուց Հայաստանի օգուտները դրանով չէին սահմանափակվում։ 2013 թվականի օգոստոսին Հայաստանի կառավարությունը կազմեց մի փաստաթուղթ, որի հիման վրա Եվրամիությունը Հայաստանին 4 միլիարդ 865 միլիոն եվրո դրամաշնորհ պետք է տար։ Դրա հիմնական մասը քննարկած էր եվրոպացի պաշտոնյաների հետ և նախատեսվում էր ներկայացնել այն Եվրամիության դոնորներին այն բանից հետո, երբ Հայաստանը կնախաստորագրեր ասոցիացիան համաձայնագիրը։ Այսպես, այդ անհատույց դրամաշնորհի գումարից 556 միլիոն եվրոն նախատեսվում էր ստանալ հենց 14-ից 15 թվականներին և մոտ 4.3 միլիարդը 16-ից 25 թվականներին։ Այդ թվում նախատեսվում էր 500 միլիոն եվրո Հայաստանի կենսական նշանակության ճանապարհների վերակառուցման համար, 650 միլիոն եվրո Հյուսիս-Հարավ ճանապարհի համար, մոտ 1.8 միլիարդ եվրո ջրային աղբյուրների եւ ջրահեռացման բարելավման համար, մոտ 500 միլիոն եվրո ոռոգման համակարգերի համար, մոտ 340 միլիոն եվրո ամբարտակների վերակառուցման եւ նոր ամբարտակների շինարարության համար եւ մոտ 460 միլիոն եվրո դպրոցների վերանորոգման համար։ Այս ամենի դիմաց մենք չէինք կորցնում մեր արտաքին տնտեսական քաղաքականության անկախությունը եւ ազատ էինք այլ երկրների հետ ինքնուրույն առևտրային հարաբերությունների կառուցման հարցում։ Սակայն այս հեռանկարի փոխարեն 2013 թվականի սեպտեմբերի 3-ին Հայաստանը մեկ օրում փոխեց իր արտաքին քաղաքական կուրսը եւ գնաց դեպի եվրասիական ինտեգրացիա։ Ինչը դե յուրը բացառում է Հայաստանի կողմից որևէ այլ երկրի հետ առևտրային համաձայնագրերի կնքումը։ Հերթական տեսանյութը դիտելուց հետո շարունակենք քննարկումը։ Ռուսաստանի բարեկամ համարող մարդկանց տոկոսային հարաբերությունների մասին խոսենք, թե նրանցից քանի տոկոսն է ձգտում դեպի Եվրամիություն, քանիսը դեպի ԵԹՄ։
Ռուսաստանի բարեկամ ճանաչողներից 39.3%-ը կողմնակից են Եվրոմիությանը և 29.7%-ը կողմնակից են ԵՏՄ-ին։ Իսկ Ռուսաստանի հետ բարեկամություն են կառնում, ձեռք-ձեռք բռնացքայլում ենք, բայց տեղափոխվում ենք Եվրոպա։ Ոչ բարեկամ թշնամի ճանաչողներից 52.9%-ը, ինչը տրամաբանական, արդեն կողմնակից են Եվրոմիությանը և 96%-ը ԵՏՄ-ին։ Եթե դիտարկենք Բելարուսիայի դեպքում, որպես անդամպետություն, տվյալ բլոկի, բարեկամ ճանաչողներից 39.4%-ը կողմնակից են շարունակում են Եվրոմիության կողմնակիցը լինել և 32%-ը, ինչը բարձր էր Ռուսաստանի տոկոսից, կողմնակից են ԵՏՄ-ին անդամակցելու և համապատասխան արդեն, եթե Ղազախստանը դիտարկենք, բարեկամ ճանաչողներից 42.7%-ը ցանկանում է մտնել Եվրոմիություն և 31%-ը մտնել ԵՏՄ։ Այսինքն բոլ կապ չունի բարեկամ են ճանաչում թե ոչ, եւ բոլորը մարդը կողմնակից է Եվրոմիության։ Այ եթե խնդրեմ ձեր ցուցակում կնայեք, օրինակ Տավուշի մարզում ինչ դրամատրվածություն է։ Չեմ կարա ճիշտ ասել, չեմ բերել տվել այդ ուսուցությունը, այ վելյուցիան բլոկը դրաման մի քիչ դժվար կլինի ասել, որ մարզում ձեր հետաքրքրում, որ մարզում ոնց է դրամատրված։ Այո։ Փորձեմ հիշելու, բայց դժվար դժվարանում եք, ասեմ ինչու եմ ասում, որովհետև հենց Ադրբեջանի հետ կապելով եմ ես դա ասում, հենց մենք գիտենք Տավուշը, դա մեր սահմանամերձ հատվածն է, Նոյեմբերյանը, որտեղ պարբերաբար հնչում են կրակոցներ, և հենց իրենք կոնկրետ խնդիր ունենալով Ադրբեջանի հետ և տեսնելով Ռուսաստանի հետ հարաբերությունը, նրանց մտերմությունը, հետաքրքիր էր ինչպես այնտեղ կվերաբերվեին, տեսեք, ասում եք Գյումրիում ոչ մի փոփոխություն չկա Պերմյակովի դեպքի հետ կապված, միգուցե լիներ Տավուշում։ Չի տպավորը, բայց եվս մի անգամ կնայեմ, վերլուծելուց ուշադրություն կդարձենք, որտեղ առաջի փուլն է վերլուծության, հնարավորինս արագ ներկայացնելու խնդիր կար, այդքան խորքային դեռ չեն կարել կապերը։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, մեր հրավերն ընդունելու համար, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք սոցիոլոգ Ռուբեն Սարգսյանի հետ։